Սկանդալ. Լիլիթ Կարապետյանը վերջապես խոսել է իր և Էդուարդ Շարմազանովի հարաբերությունների մասին։ Միայն իմանաք, թե ինչն է նրանց այդպես կապում։ Ես ունեմ շատ հանրապետական ընկերներ, որոնց հարգում և սիրում եմ։ Օրինակ Էդուարդ Շարմազանովն ու ես մանկության ընկերներ ենք, նույն քաղաքից ենք, Ալավերդուց։ Երկուսս էլ 1975 թվականի ծնունդ ենք։ Միասին ենք մեծացել, մեր մայրերը եղել են ընկերուհիներ։ Մենք բախտակից ենք նաև այն առումով, որ երկուսիս հայրերն էլ վաղ են մահացել։ Մենք համարյա արյունակիցներ ենք։ Ժողովուրդ օրաթերթի հետ զրույցում տեղեկացրեց երգչուհի Լիլիթ Կարապետյանը, անդրադառնալով ներքին քաղաքական կյանքին, դաշտի ճամբարների բաժանվելուն և այլն։ Լիլիթի խոսքերով, եթե նույնիսկ իր տան անդամը լինի հանրապետական, ինքը Փաշինյանի կողմնակիցը, դա իր համար նորմալ է։ Ամեն դեպքում բազմազանություն պետք է, շեշտեց Լիլիթը։ Նրան զայրացնում են այն մարդիկ, որոնք ակնկալում են հեղափոխությունից անմիջապես հետո գլոբալ փոփոխություններ տեսնել երկրում։ Մարդիկ պետք է հիշեն, որ նախկին իշխանությունը բազմիցս խոստումներ է տվել, որոնք չի կատարել կամ շատ ուշ է կատարել։ Հիմա պարոն Փաշինյանը ինչ էլ անի, երկնքից էլ աստղեր իջեցնի, անհնար կլինի կարճ ժամանակահատվածում դրական կտրուկ տեղաշարժեր գրանցել։ Պարզապես կան մարդիկ, որոնք անհամբեր են, բայց կան նաև մարդիկ, որոնք ուզում են պարոն Փաշինյանի վրա կեղտ բռնել։ Բնականաբար ամեն մեկս էլ անհանգստանում ենք մեր երկրի ճակատագրով։ Գիտակցում ենք, որ հեղափոխությունից հետո մի շրջան կարող է երկրի վիճակն էլ ավելի վատանա։ Բայց նաև հույս ունենք, որ ներկայիս իշխանությունը դա թույլ չի տա և ամբողջ ուժերով կլծվի աշխատանքին, մեկնաբանեց մեր զրուցակիցը։ Բոլորիս համար գաղտնիք չէ, որ արդեն 1 տարի է ամբողջ աշխարհում տնտեսական քաոս է և բոլոր երկրների իշխանությունները հնարավորինս փորձում են ինչ-որ կերպ դիմակայել COVID-19-ից առաջացած տնտեսական և ֆինանսական ճգնաժամին։ Ուստի երբ ես մտածում էի, միթե Հայաստանը կկարողանա դիմակայել, միթե հարկ եղած պարագայում կկարողանա արտաքին պարտք վերցնել և Հայաստանում հնարավորինս կայունություն պահպանել, ժամանակին վճարել նպաստները, թոշակները, բանակի սնունդը, որի հետ համատեղ կարողանա պատերազմից զոհվածների և հաշման դամ դարձած ընտանիքներին աջակցել, բայց ես կարծում էի, որ արտաքին պարտք կարող է և չկարողանա վերցնել, քանզի նախկին ռեժիմը արդեն 8 միլիարդ դոլար վերցրել է և միթե հնարավոր կլինի նորից վերցնել։ Այժմ, երբ տեղեկացա, որ ՀՀ-ի արտաքին պարտքը ավելացել է, ապա մի հարցում կմեղադրեմ իշխանությանը։ Բայց մինչ մեղադրելը, պարզապես ցավում եմ, որ նախորդ ռեժիմի տարիներին, երբ աշխարհում ամեն բան կայուն էր և աշխարհը զարգանում էր, ապա Սերժա Քոչարյանական ռեժիմը ինչի 8 միլիարդ դոլար պարտք վերցրեց և ընդհանրապես ինչ արեց, կամ ով քննադատեց այդ բռնապետ թալանչիներին։ Իհարկե, ոչ ոք։ Հետ գրություն։ Ես իշխանությանը մեղադրում եմ և մեղադրելու եմ, որ արդեն իսկ 2.5 տարի է չի կարողանում կամ չի ցանկանում Սերժա Քոչարյանական մաֆիոս կլանին 7 պորտով կուլակաթափ անի և ամբողջ բիզնեսները, գույքերը և առհասարակ ամեն ինչ բռնագրավի, որով էլ Հայաստանը ստիպված չի լինի նման իրավիճակում արտաքին պարտք վերցնի։ Բայց ժողովրդի լեզվով ասած, քանի որ ներկա իշխանությունը դեռ կադրային քաղաքականության մեջ խայտառակ քաղաքականություն է վարում, դուխն էլ չի հերիքում, ուստի էլի լավ է, որ կարողանում է արտաքին պարտք վերցնի և կարևոր խնդիրները լուծելով ազգին սոված չթողնի, այլևս թավիշ չի լինելու։ Հետ արգու պարոն նախարար, հարգելի գործընկերներ, ողջունում եմ ձեզ։ Մենք այսօր շատ կարևոր հարցեր ունենք քննարկելու մեր երկկողմ հարաբերությունների զարգացման և խորացման հարցը, այդ թվում նաև տարբեր հարթակներում մեր համագործակցության հարցերը։ Իհարկե, տարածաշրջանում այսօր առկա իրավիճակը մեր քննարկումների կարևոր թեմաներից է լինելու։ տարածաշրջանի կայունությունը և խաղաղությունը և կայուն զարգացումը, կարծում եմ, մեր ընդհանուր հետաքրքրությունների տիրույթն է։ Եվ իհարկե, մեր երկրների հարաբերությունները հիմնված են ավանդական բարեկամության վրա և միշտ ուրախ ենք Իրանի ներկայացուցիչներին ընդունել մեր երկրում։ Ճնորին խոսվազիր, բսյար տաշակոր մկոնան աս փորսատի կե ճնորի բանդը վ համքորանան դա դիտ կե խետմատ չոմա բերսին։ Մի որ այս առիթը ընձրեցիք ինձ և իմ գործընկերներին հանդիպելու դեպքում։ Սանամհայ գյարմ ջանով դոկտոր Ռոհանի ռո բարոյ շումə դարամ վ արզույ իշուն բարոյ մուաֆաքիաթ վ սալամաթի ջանով։ Ես պետք է փոխանցեմ դոկտոր Ռոհանի ջեր ողջունները ձեզ և նա ձեզ մաղթում է քաջ առողջություն և հաջողություններ։ Արմենստան
یک همسایه بسیار خوب جمهوری اسلامی ایران هست و روابط ما با ارمنستان روابط بسیار صمیمی و بسیار نزدیک. Հայաստանը իրանիսլամական հանրապետության լավ հարևանն է եւ մենք Հայաստանի հանրապետության հետ ունենք շատ ջերմ հարաբերություններ։ برای شخص شما در ایران احترام بسیار زیادی قائلیم به عنوان فردی که شجاعت صلح رو داشته. Անձան ձեր անձի նկատմամբ Իրանի մեծ հարգանք են տածում այն քաջության վերաբերյալ, որ դուք խաղաղության ուղղությամբ այդ քայլը վերցրեցիք։ ما با شما نگرانی‌های مشترک منطقه‌ای داریم. Մենք ձեզ ունենք ընդհանուր տարածաշրջանային մտահոգություններ و از زمان درگیری هم با شما و دیگر کشورهای منطقه در تماس بودیم و دوست داریم این تماس ها رو برای یک آینده همکاری و صلح در این منطقه دنبال کنیم. այդ հակամարտության առաջին իսկ օրվանից մենք եւ ձեզ հետ եւ տարածաշրջանի այլ երկրների հետ միշտ կապի մեջ ենք եղել եւ ցանկանում ենք որ այդ կապը պահպանենք ուրեմն հերանկարում ունենալով համագործակցության հերանկարները حوزه های مختلف فرصت در روابط دو جانبه ما و همینطور در روابط چند جانبه وجود داره که امروز خوشحال میشم در خدمت شما در مورد اونها صحبت کنیم. اونم یه یرگوب فرماتوب یه بازمکوب فرماتوب در نتیج نرمون چونه رو نکه ما گرزد چلو ایسور اوراخ کنینم ای فرچه شورج میاسین کنارکوم نرونه جنابالی مواضع جمهوری اسلامی در قبال بحران رو به خوبی میدونید برای ما رعایت حقوق بین الملل، حفاظت از مردم و رعایت حقوق اقلیت‌ها و تمامیت ارضی و عدم توسل به زور مواضع اصلی و راهبردی سیاست خارجی ماست. آشوش دو گیران اسلامکان خانرابدوچان دیرکوروشوم بیده چکراجامی برابریال در میجازگاین ایرانوکی پاکپانوم نه ժողովուրդների պահպանումը, փոքրամասնությունների պահպանումը եւ ինչպես նաեւ տարածքային ամբողջականության պահպանումը եւ ուժի չկիրառումը։ Ռահբերի Մուազամ Ջումհուրի Իսլամի բար զարուրատ զինդեգի շրաֆատմանդանե ու համրահ բա ամնիյաթ համե արմենիհա դար ին մնտեգե տաքիդ դաշտան ու մա համ կե միզբան تعداد زیادی از هموطنان ارامنه خودمون هستیم و در خدمت اونها هستیم و اونها ما با اونها رابطه دیرینه داریم بر این اصل اصرار داریم. آشش دوک تغییرک نایف میر هوکیگور آراج مورتی پدلوما بور هایلی آمودان بوچان پاپانوم نر یا بیشپس نایف نرانت آجانپاتیف کیانکی ապահովում ներ եւ ինչպես նաեւ դուք գիտեք որ մենք Իրանում հյուրընկալում ենք մեր հայ հայրենակիցներին եւ միշտ պատրաստ ենք ծառայելու նրանց եւ նրանց հետ մենք շատ լավ եւ ջերմ հարաբերություններ ունենք یک بار دیگه از شما برای مهمان نوازیتون و برای اینکه این دیدار رو اجازه دادید تشکر می‌کنم. Եվ ես մեկ անգամ ցույց տվեք շնորհակալություն հայտնել ձեր ջերմ ընդունելության համար եւ ինչպես նաեւ այսօրվա այս հանդիպան առիթը ձեր հետ կապակցության